Պարոն վարչապետ, ժամանակին Ստեփանակերտ քաղաքում շատ կարևոր հայտարարություն արեցիք։ Հիմա ասեմ, որ հայտարարությունը այն սենց է դրչում. Արցախը Հայաստան է և վերջ։ Հիմա այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Սփյուռքի մեր հայրենակիցներին և ամենակարևորը Արցախի մեր հայրենակիցներին հետաքրքրում մեկ կարևոր բան։ Այսօր Արցախը Հայաստան է, թե վերջ։ Եթե կարելի է, կուզենայի հստակ պատասխան ձեզանից։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Ուրեմն կարծում եմ, որ այդ հայտարարությամբ ես արտահայտել եմ հայկական դիրքորոշումը և ընկալումը Արցախյան հարցի, և ինչպես ասել եմ նաև հունվարի 11-ին Մոսկվայում, Արցախի Ղարաբաղի հետագա կարգավիճակը, կարգավիճակի ճշգրտումը բանակցային կարևորագույն հարցերից մեկն է, և այդ հարցը պետք է տեղի ունենա, քննարկումը, ճշգրտումը պետք է տեղի ունենա ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում, և ուրախ եմ, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները ըստ էության կիսում են այդ դիրքորոշումը, և Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի վերջին հայտարարությունը նույնպես այդ համատեքստում էր։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, շատ կարևոր է, որ ես ձեզանից ստանայի, գիտեք, որ պատասխանը։ Ես հիմա չեմ ուզում ձեզ դիմեմ որպես վարչապետի, ես ուզում եմ տղամարդը տղամարդուն այսպես դիմենք։ Պատմությունը միշտ ասել է շատ կարևոր մի բան։ Այսօր մենք բոլորս ենք հասկանում, որ դուք որպես գլխավոր հրամանատար պարտվող հրամանատար եք, սա ընդունված է և բոլորս էլ հասկանալի է, և պատմությունն ասում նման դեպքերում գլխավոր հրամանատար ինչ պետք անի, ես չպետի որ հուշեմ, և ես կուզենայի ցանկանայի դուք պատրաստվում եք գնալ Ստեփանակերտ, թե ոչ, և եթե գնալու եք Ստեփանակերտ, դուք ընդունում եք, որ դա մեր քաղաքն է, իրա բոլոր նախկին տարածքներով, և Արցախը Հայաստանը, թե վերջ։ Ես ուզում եմ վերջի պատասխանը ձեզանից որպես տղամարդ ստանամ, ոչ թե սենց կողքի խոսակցությունները։ Ես կոնկրետ եմ ուզում հասկանամ, Արցախը ձեզ համար Հայաստանն է, թե չէ։ Այսքան։ Ես իմ դիրքորոշումը հստակ արտահայտել եմ, և Ղարաբաղի շարժման ամբողջ նպատակը և տրամաբանությունը արտահայտված է ձեր հիշատակած դախադասության մեջ։ Եվ ինչպես նախկինում առիթ եմ ունեցել ասելու, մեր խնդիրը այսօր Հայաստանի և Արցախի շուրջ կայունություն ապահովելն է, անվտանգություն ապահովելն է, և կարվեն բոլոր անհրաժեշտ քայլերը այդ անվտանգությունը և կայունությունը ապահովելու համար։